Վանաձոր քաղաքի թիվ 23 կոտորակ 42 ընտրատեղամասում ենք գտնվում, ընտրատեղամասի տարածքում, որ տեղակայված է երրորդ դպրոցում։ Ինչպես տեսնում ենք, այստեղ քաղաքացիները շատ են, իհարկե ակտիվության տեսանկյունից շատ լավ է, բայց թե աշխատանքները ինչպես են կազմակերպվում, որ մեծ քանակությամբ, մեծ խումբը զինվորների այստեղ է եւ դա այսպես մեծ խցանումներ, մեծ հերթեր է առաջացրել, ինչպես տեսնում ենք, եւ քաղաքացիական հագուստով անձանց եւ զինվորականների, եւ այսպես մեծ խցանումներ են, մարդիկ սպասում են, այնինչ որ շրջակայքում եւս ընտրական տեղամասեր կան եւ կարելի կլիներ ավելի հավասարաչափ տեղաբաշխել։ Մենք այստեղ ենք, իրականացնում ենք դիտարկում, փորձելով հասկանալ ուղղորդման դեպքեր, կուտակումներ չլինեն, որպեսզի այդ ամեն ինչը կանխարգելենք։